Եվ իր ողջ դավաճանական վարչախմբի հետագա կառավարումը նշանակում է մենք մեր ողջ ժողովրդով ընդունում ենք եւ ոչնչով չենք տարբերվում դավաճանական այդ վարչախմբից։ Սա է միակ հույսը, սա է միակ ձևը Փաշինյանի դրա վարչախմբի հերացումը, որը կարող է հնարավորություն ստեղծել ինչ որ դրական բաներ անելու։ Եվ նորից վերադառնալով փաստաթղթին, գիտեք, հիմա իրավական հարցը, փաստաթղթի իրավականությունը, այս պայն այնքան կարևոր չէ, ինչքան դրա կիրառումը։ Շատ ու շատ միջազգային մեծ փորձ կա, որ փաստաթղթերը մի բան են, նրա իրականացումը այլ բան։ Դուք հասկանում եք, 4 օր հետո, 4 օր հետո Փաշինյանի հրամանով, ըստ էության Փաշինյանի հրամանով, մասնավորապես պետք է քարվաճարի ողջ բնակցությունը տարհանվի այնտեղից։ Պարզան Նատարյան, Փաշինյանը նշում է, որ բանակի, այսպես առաջարկով է, բանակին էլ ասել է, որ համար հետ են քաշվել։ Գիտեք, Փաշինյանի կարծիքով մեղավոր են բացարձակապես բոլորը, բացի իրենից։ Այս պատերազմը իր քաղաքականության ուղղակի արդյունքն է։ Ես բազմից այս 2.5 տարվա ընթացքում ասել եմ, որ ինքը տանում է պարտվողական պատերազմի։ Սա է կատարվում։ Ինչա կարող է բանակից մի երկու օգել ասել են համաձայն է։ Բայց սա պատերազմը կրկնում է պարտվողական պատ, ինքը տանում էր նրան։ Ինքը սպասում էր մինչև ճուշինել վերցնեն ադրբեջանցիները, նոր նրանից հետո այս փաստաթուղթը ստորագրի։ Կրկնում եմ, սա դավաճանություն է։ Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի աշխատողն է եւ հրահանգում է բացառապես նրա կողմից։ Սա ոչ միայն մեր ժողովրդի ընտրության արդյունքն է, սխալ ընտրության։ Եվ ժողովուրդը միշտ իր սխալների համար ցավոք սրտի ծանր հատուցում է տալու վճարում, ինչ որ մենք հիմա անում ենք։ Սա նաեւ Արցախի հասարակության ընտրությունն է, որոնք պատահապաշտության շարժառիթներով, ինչ որ նյութական պատճառներով նման ընտրություն կատարեցին։ Մի խոսքով, հիմա մենք ունենք մեկ խնդիր՝ Փաշինյանի օր առաջ, ժամ առաջ հեռացումը։ Այլ հարց քննարկելը հիմա ուղղակի կլինի հանցագործություն կամ սխալ։ Շնորհակալ եմ։